1860 քանի թվի սարքած։ Գերակա շատ ճանաչենք, ձեզնից գնենք, եւ մենք Այդ մեկին շատ համաձայն եմ, որովհետեւ իսկապես, եթե նույնիսկ ինչ որ մասով պետությունը վերցնի, ոչ մի բան չեք շահելու, ոչ ես, ոչ դուք։ Այո։ Եթե ճիշտ ներկայացնենք, 100% կարելի անենք։ Մենք մոդելի մեջ հենց Չէ, այդպես է տատիկ է։ եղել։ Այո, այո։ Ասենք ձեզ համար էլ ավելի լավ, երկրորդ շունչ կստանա։ Անպայման, ես դիտմամբ քանդել չեմ տվել ինչ որ վերանորոգելու, որ հանկարծ չփոխեն ձևը։ Բարև ձեզ, բարև եք եկել։ Աստու բան։ Ոնց եք։ Հուշարձանի տարածքը էս էսա պատը։ Միջև Կտրվում է հետո։ Բարև ձեզ։ Լավ եք երեխա։ Համեցեք եւ Որ ասում եմ, մեր երկիրը, մեր քաղաքը նորմալ չգիտենք, չեն հավատում։ Չեն հավատում։ Մտածում ենք, ասում ենք, Կոնդում ներդրումներ անենք, այս ճանապարհները սարքենք, ջուր, Լավ կլինի։ բայց ուզում ենք հուշարձաններն էլ գերակա շատ ճանաչենք, ինչ կարծիք եք։ Թե չէ։ Ես Դե դուք ներդրում կանեք։ Դե մենք Այսինքն, բայց դա հետո։ Հիմա ձեր աշխատում է այն, որ փլուզման եզրին է, չէ՞։ Օրինակ ներքևի տանտերը ասում է, վերցրեք, ես չեմ անելու։ Դե էսի նորմալ վիճակ է այս։ Եթե դուք բիզնես եք անում, ավելի լավ արեք, հետագայում դուք ներդրում անեք, ուրիշը չարեք։ Բայց եթե ուզենաք, դուք ասենք ուզենաք, ասեք գերակա շատ ճանաչեք, վերցրեք, այդ էլ կա։ Բայց եթե ուզենաք մնաք, հետո։ Դե մեկը մի տարում ոնց է չրուչանի մատուցել։ Աղջիկ Ալա նկարվել ընդհանուր։ Չգիտեի, որ այսքան սրճարան, ռեստորան կա Կոնդում։ Ես 2 տարի է, պարոն վարչապետ։ Հա, նոր է։ Բոլորը 5 տարի մաքսիմում։ Սա մեր բակն է, էս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց լավ տեղեր իմացանք։ Էս ծիրանը լավ չի, հա, բերքը էս տարի։ Անցյալ տարի էր լավ, պարոն վարչապետ։ Բայց այնա, յոլա կտանի։ Հա, քաղել ենք, հենա, հեսա կորած։ Քաղել եք։ Ցոկոլը քաղել եք։ Ցոկոլ չէ, ծիրան։ Հասել է արդեն։ Պարոն Փաշինյան, նա կարել է ձեր Տեսեք, ձեր նկարն է ստեղի։ Ուզում այն նկարի։ Ոնց է։ Պետությունը կառնի, եթե Պրոբլեմ չկա, հա, կվաճառենք։ Ուզում ենք նորմալ երեխեքի հետ գոնե գան, ասում են, մի տեղ կարգին ապրենք, պարոն Փաշինյան ջան, չէ՞։ Չկա, հենա, նոր ցույց տվեց Բայց պարոն բիզնես Ամինյանը։ է, թե հա, բիզնես եք անում, բայց լավ, եթե ուզում եք։ Բիզնեսը էլ հետը կվաճառենք։ Վայ, բարև։ Հարգելի վարչապետ ջան, ովքեր կոնդեցիներ տուն են ստացել կամ փող են ստացել, վտարեք, հանեք։ Հենց իմ մեկը իմ արի։ Մեկը իմ բակի։ Պետք ձեզ է պետք վտարել։ Պետք է վտարեք, որ պետք է իրանը կվտարեք։ Բա ում։ Փողարի։ Ճիշտ է, իրանց գործերը արդեն Հիմա լսեք, վտարում եմ։ Մի հատ կարճ միտք։ Ուրեմն իմ բակի բնակիչը Լուսինե եւ Գեղամ Խաչատրյանն է, Ռուբեն Խաչատրյանի դուստրն է, ովքեր պետությունից ստացել է իրանց մյուս որ եղբայր աջակ մոտ 3 սենյականոց, տատիկը դստեր հետ 1 սենյական Գրիգոր Սավաչում կենտրոնում։ Իրանք ստացել են Դավիթ Հաշեն 3 սենյականոց։ Հիմա այն տունը քանի կար վարձով են տալի, փող դատարանները մեզ քաշ տալի։ Հիմա էլ ծախել Ինչ են դատարանները ձեզ քաշ տալի։ Մեր հիմքերով իրանք ուզում են տիրանան նորից մեր հայաթը։ Ու մեր փաստաթղթեր։ Ես այս դոկումենտները սաղ պահել եմ։ Դե բայց դե դատական գործ չի։ Դատական գործ, ինչ դատական, բայց սարքում ով է սարքում, քաղաքապետարան, թաղապետարան, կադաստր։ Այդ ոնց է նրանց տալիս է փաստաթուղթ, մեր սաղի անունները տալիս են։ Թաղապետարան ես չեմ, Դե խնդրում եմ ձեզ, որ դուք հրամայեք, որ դուք կադաստրը ձերն է, որ դուք հրամայեք, հանձնարարական տաք, հանեն Մհեր Սարգսյանի, Սուրեն Սարգսյանի փաստաթղթերը բոլորը։ Դե ինչ էիր ասում, բարև, ոնց էիր ասում։ Մի վայրկյան ներողություն, ես ոնց է։ Մենք գնանք, դու մինչև կգտնես։ Չէ, բանը, կամերան չէ, վсё, բանը կարում եմ։ Սա նաև Երևանի քաղաքային մշակույթի համար։ Այսօրվա դրությամբ իմ տղաների հետ այստեղ ապրում եմ։ Այդ գիրքը, որը նվիրել են սա։ Այս մեր նկարներն են, մեր լուսամուտներն են, Հիմա կան այս լուսամուտները։ Չէ, սրանք այս սա է մերը, էսի կողքի բակն է սրանք։ Բայց կան, թե չէ։ Հիմա կողքի բակն է։ Բայց ինչի՞ ստեղ բիզնես չեք դնում, ես էլ չեմ հասկանում։ Չենք մտածել։ Բայց էս սենց հարստություն ունեք ախր։ Մենակ էս չի։ Մենակ էս տեսնելու համար, ասենք, և տարածություն տոմս վաճառեք, ձեզ ձեր ընտանիքի Հա, շատ են գալ, տուրիստներ, այստեղ շատ ֆիլմեր ենք տվել։ Այստեղ եմ, ես իմի տանն եմ, ես որ տուրիստ է գալի, ես տունն եմ, ընդունում եմ, ճամփու եմ դնում։ Հա, չունեք դրա, Չէ, չէ, մի քիչ բան ունենք, չէ։ Ասենք, օրինակ, կարելի էր լուծում գտնել, որ այս պատը և այլն ավելի լավ երևա, էլի, Մաքրվի։ Այն ծառը խանգարում Հա, ճիշտ ասած, այդ ուզում ենք, խողովակը պրոստը խանգարում ափսոսում եմ։ Նույնիսկ այս կախած բաներն են խանգարում, իրան կարելի է մաքրել մի քիչ։ Փորձել եմ մաքրեմ, չի ստացվում, պարոն վարչապետ, ինչ որ ինքը սպիտակ, չգիտեմ, ինչ նյութ է այս, Որովհետև ինքը, ասենք, այս Բայց միևնույն ժամանակ, հա, քանի որ հուշարձան է, նախարարության հետ որ համագործակցեք, մասնագետներ գան։ Մեծ սիրով։ Բայց գիտեք, չէ՞, թե Այո, ասեցի չի կարող։ Չէ, կարող եք, նախագիծը բերում եք, հաստատվի, դա ձեզ էլ է ձեռ տալի, որովհետև դուք որ բան անեք, իր արժեքը հուշարձան ափսոս է, կկորցնեք։ Իսկ երբ որ նախարարության հետ անեք, նաև ձեր ունեցվածքի արժեքը դրանով էականորեն կավելանա։ Օրինակ դռները չեք կարող նայեք։ Այո։ Որտեղ լուսամուտը։ Այդ կոչվում է խանի տուն։ Ժողովուրդ ջան, ես քանի որ սենց չնախատեսված բան է, ես ուղղակի ուզում եմ ձեզ լուսաբանեմ մեր այսօրվա այցի առիթը և նպատակը։ Գիտեք, որ արդեն տասնյակ տարիներով Կոնդի հետ կապված ծրագրեր են քննարկվում, թե ինչ անենք, ոնց անենք, ներդրումային ծրագիր, գերակա շահ և այլն, և այլն։ Հիմա մենք եկել ենք իմ կարծիքով մի հատ հետաքրքիր լուծման, որ իմ կարծիքով ձեզ ամենաշատը դուր կգա։ Մենք Կոնդի փողոցները, ենթակառուցվածքը, ջուր, կոյուղի և այլն, և փողոցների վերին շերտ, լուսավորություն, հնարավորինս պատմական բովանդակությանը համապատասխան պետությունը, համայնքը մեր իրար հետ ներդրում անենք, այդ համատեքստում Կոնդը կդառնա գրավիչ պոտենցիալ ներդրողների համար, մարդիկ ով որ կուզենան իրանք իրանց տներում, տարածքներում ներդրումներ կանեն, բիզնես կսկսեն, ով որ էլ չի ուզենա, ուրիշ մարդը կգա առաջարկ կանի, այսինքն պետությունը տեղ գործ չի ունենա։ Տիկինը, որ այս տան սեփականատերն է, ասեց, որ ինքը Լոս Անջելեսում է ապրում, և հիմա մտադիր է գա և վերադառնա ստեղ և սկսի աշխատել։ Եվ տենց օրինակներ կլինեն, ինձ թվում է դա լավ լուծում է, որը նաև բոլորիդ համար և ձեր երեխաների, ձեր ընտանիքների համար հնարավորություն է բարեկեցության նոր աստիճանի բարձրանալ։ Դեղ ամենակարևոր նրբությունը Կոնդի մասին օրենք ենք ընդունելու, որ իմաստը լինելու է այս, որ դուք էլ սեփականատերերն եք, ինչ անելու լինի, պետք է համաձայնեցնի, որովհետև պատմամշակութային միջավայր ենք ձևավորում։ Արդեն պետք է ամեն ինչը, ամեն բորդյուրը, ամեն քարը, ամեն պատուհանը, ամեն դուռը և այլն արդեն իրար հետ համագործակցված անենք, դրա արդյունքում ձեր բոլորի ունեցվածքի արժեքը թանկանալու է, ոչ թե, սա շատ կարևոր նյուանս է, ստեղ իսկապես շատ մեծ պոտենցիալ կապիտալ կա կուտակված և մենք ուզում ենք օգնենք, որ այսքան տարի սենց դժվար պայմաններում եք ապրել, ուզում ենք հիմա նոր հեռանկարներ բացենք և դա այսօրվա այցը ինձ համոզեց, որ դա իրականանալ է։ Եվ վերջին նյուանս, ես ինչ որ ասեցի, ես մի րոպեում ասեցի, բայց սա շատ երկար բարդ պրոցես է։ Ես նոր տիկնոջը ասացի, ասցին ինձ չլինի, մի ամիս հետո փողոցում տենաք, ասեք, բա եկաք բան խոստացաք, ոչ մի բան չեղավ։ Այսինքն հիմա մենք պետք է սկսենք պրոցեսը և մի փուլով էլ չենք կարող անել։ Կտոր-կտոր քաղաքապետարանը և քաղաքաշինության կոմիտեն կորոշեն տակտիկան, որ կողմից ենք սկսում, որ կողմից ենք ավարտում։ Ուրախ եմ, որ այս լուծմանն ենք եկել։ Ով ինչ ունի, թողում ենք իրեն, ենթակառուցվածքները սարքում ենք, ասում ենք, եթե մեկ կողքից կգա առաջարկ անի, դուք որոշեք, համաձայնվում եք, թե չէ։ Համաձայն եք, համաձայն եք, չեք համաձայն, չեք համաձայն։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, ասեմ պետք է գնամ։